Բարելույս սիրելիներ, այսօր 26 ապրիլ 2020-ը Սուրբ Հարության դոնին հաջորդող երկրորդ կիրագին է, որ կգոչվի Գանաչ կիրագի կամ Աշխարհամադրան կիրագի։ Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական կիրագնորյա գրոնական հայդակիրը կսկսինք տերունական աղոթքով։ Աբա պիտի ունգընտրենք առաջնորդական փոխանորդ քերաշնոր դերթորքոմ եպիսկոպոս Տոնոյանի Գանաչ կիրագիի նվիրված հոգևոր խոսքը, որ մեզ պիտի ներկայացնենք Տորքոմ Սրբազանին մատուցանած ճրակալույցի Սուրբ Պատարագին հատվածը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Մեր Տիրոջ եւ Փրկչին Հիսուս Քրիստոսի հաղթական ուրախության մտնոլորդը դագավին գշարունակվի հիշվիլ եւ բանձացվիլ մեր ժողովրդի գյանքեն ներս, մեր եկեղեցվոյ գյանքեն ներս, մեր ընտանիքներու գյանքեն ներս եւ մեր հոգիներուն մեջ։ Հիսուս Քրիստոս հարություն արավ մեր ելներեն, օրդնյալ է ասված այսօր եւ միշտ։ Սուրբ Զատկի դոնը, հարության դոնը եւ հարություն անուն ճշմարտությունը, մեր Տիրոջ եւ Փրկչին հարության խորհուրդը, պատմության ամենեն մեծ եւ ամենեն հիասքանչ, ամենեն զորեղ ճշմարտությունն է, որ ասված բարձրագույն մագարտակով հայտնեց մարդկության։ Ահա լույսը հաղթանակ դարավ խավարին վրա, ահա կյանքը հաղթեց մահվան, ահա ասված իր ասվածային փառքը եւ ուժը նոր մագարտակով մը եւ նոր զորությամբ մը հայտնեց ամբողջ աշխարհին եւ փովանթակ դիեզերքին։ Քրիստոս հարություն արավ մեր ելներեն։ Չերմ սիրով քրիստոնեական գողջունեմ ձեզ բոլորը տանգակին բարեկամներ, հոգևոր եղբայրներ եւ քույրեր ի Քրիստոս։ Այսօր մեր հոգևոր խորհրդածության սերդողության նույթ պիտի դարձնենք։ Մողոս Արաքյալին Գողոսացիներուն գրած նամակեն 4-րդ գլխու 2-րդ համարը, ուր հեթանոսած Արաքյալը, Մողոս Արաքյալ, որ նաև գոչվի 13-րդ Արաքյալը Քրիստոսի, հետևյալը գարցանակրե։ Շարունակ աղոթեցեք արթուն հսկելով, միշ կողություն հայտնելով Աստուծո։ Անգամ եւս գգարտամ, շարունակ աղոթեցեք արթուն հսկելով, միշ կողություն հայտնելով Աստուծո։ Անկորձությունը չարիքներուն մայրն է։ Երբ մարդը, երբ խումբը մարդիկ, երբ շատ մեծ խումբով մարդիկ անկորձ են, չարիք գուկա եւ դեղ գտնե մարդոց յանքի մեջ։ Բայց երբ մարդը աշխատանքի մեջ է,
մարդիկ փոլորս աշխատանքի մեջ ենք, այդտեղ փառությունը գուքա եւ իր դեղը գրավե մեր յանքի մեջ։ Մենք հրավիրված ենք որպես քրիստոնյաներ ականչալու աստվածաշունչ խոսքերուն եւ աստվածաշունչ պատգամներուն շարունակ աղոթելու, այսինքն մնայուն գերբով աղոթելու։ Աղոթել չի նշանակեր միայն խոսքեր արդասանել եւ բարձրացնել առաստված, աղոթել կնշանակե մտքով աղոթել, հոգիով աղոթել, խոսքով աղոթել, ցայնով ու երգով աղոթել եւ մասնավորապար քորձով եւ աշխատանքով աղոթել։ Հագոբոս Արաքյալ գսե, հավատքը առանց քորձի մեռած է, հավատքը քորձով գաբրի ու քորձի ջամփով հավատն է, որ կծաղի մեր կյանքի մեջ, մարդոց կյանքին մեջ։ Մենք հրավիրված ենք շարունակ աղոթելու, մնայուն գերբով աղոթելու։ Վստահաբար գաղոթենք մտքով, երբ մեր դունի մեջ ենք, կամ խոսքով, թե դան մեջ, թե եկեղեցու մեջ, բայց հրավիրված ենք մենք ավելի ժամանակ դրամատրելու քորձով աղոթելու, որքան մենք կմտածենք ապրիլ մեր կյանքի ընթացքին որպես քրիստոնյա։ Այսինքն, քրիստոնեությունը կուզենք ապրիլ, ինչ մագարտակով մենք կուզենք քրիստոնեությունը ապրիլ, որքան կուզենք խորանալ մեր քրիստոնեական կյանքի մեջ, կուզենք շատ խորանալ, ուրեմն աղոթքը, հավատքը պետք է որ ապրինք, ոչ թե միայն գիտնանք հավատքի մասին, գիտնանք աստվածաշունչի մասին, գիտնանք Աստծո զորության մասին, բոլորը գիտեն անոնց մասին, սատանան ալ գիտե անոր մասին, իր թևերն ալ գիտեն անոնց մասին։ Ինչ է դարբերությունը մեր։ Մեր դարբերությունը այն է, որ մենք մեր գիտածը գաբրինք մեր կյանքի ընթացքին, մեր գիտածը մենք գաբրինք մեր անձնական կյանքի մեջ, մեր ընտանեկան կյանքի մեջ, մեր ընկերային կյանքի մեջ։ Արաքյալը գսե, շարունակ աղոթեցեք արթուն հսկելով։ Աղոթել կնշանակե արթուն հսկել, աղոթել կնշանակե արթունը լալ, աղոթել կնշանակե գայդարը լալ։ Աղոթքը թմրություն չի բերեր մարդուն, աղոթքը ըսկաստություն կբերե մարդուն, աղոթքը քուն չի բերեր մարդուն, աղոթքը արթնություն կբերե մարդուն։ Արաքյալը գիհիշեցնե, երբ աղոթի կգանքնինք, պետք է արթուն գանքնինք աղոթքի, որբեսի արթուն մնալով մենք հսկենք մեր հոգիի փրկության վրա, մեր մարմինի փրկության վրա, մեր ընտանիքին փրկության համար մտածենք, կործենք եւ աղոթենք, որովհետեւ բոլորիս համար ամենակարևոր ճշմարտություն է, որ մեր հոգին պետք է որ աճեցնենք։ Ինչպես որ ժամանակ կդրամատրենք մեր ֆիզիկականը աճեցնելու, ժամանակ կդրամատրենք մեր մարմինին, հաբա հոգին, որ մնայուն է, մինչ մարմինը քնայուն ու ժամանակավոր, որքան ավելի ժամանակ մենք պետք է դրամատրենք թանկագին հավատացյալներ, թուք ասեք։ Աղոթքը ամենեն լավ միջոցն է, որ մենք բայ ծառացնենք մեր հոգին, ծաղկեցնենք մեր հոգևոր կյանքը, լեցնենք մեր կյանքը երկնային արժեքներով, լեցնենք մեր կյանքը երկնային իմաստությամբ, լեցնենք մեր կյանքը երկնային շնորհքներով։ Մեզի համար ամենակարևոր ճշմարտություն է, որպես քրիստոնյա մարդ, որ մենք մեր կյանքի ընթացքին մեր անցեն ավելի վեր տեսնենք Հիսուս Քրիստոս անուն ճշմարտությունը, եւ այնքան մհասուննանք մեր հոգևոր կյանքի մեջ, որ կարողանանք մենք մեզի ասել, ով մարդ, դու փրկիչ ունիս, քո միակ փրկիչդ Հիսուս Քրիստոսն է, ապրիր Քրիստոսի համար, Քրիստոսի սիրույն, Քրիստոսի պարքին համար։ Թանկագին հավատացյալներ, այո, մենք կոչված ենք աղոթելու, բայց Արաքյալ այսօր նաև մեզ գիհիշեցնե, որ մենք հրավիրված ենք աղոթելու եւ քոհություն հայտնելու Աստուծո։ Քոհ ըլլալ կնշանակե շնորհակալ ըլլալ, քոհ ըլլալ կնշանակե պարք դալ, քոհություն հայտնել Աստուծո, պարապանություն հայտնել Աստուծո։ Մեր աղոթները պետք է որ նկարագիր ունենան,
եւ այդ նկարակիրը պետք է լա քոհապանական մտնոլորտի մեջ։ Որ կանալ որ այսօր մենք ունենք եւ ցավեր, եւ դարաբանկներ, մտահոգություններ, դակնապներ, այդ բոլորին գողքին մենք հավիրված ենք քոհություն հայտնելու Աստուծո, որ իր օրհնությունը եւ զորությունը դագավին գշարունակե ներկայություն դարձնել մեր կյանքի մեջ, մեր ընտանիքին կյանքի մեջ եւ այս աշխարհի կյանքի մեջ։ Թշկոհելու եթե փապակ կունենանք որպես մարդ, դգարանանք եւ մեր կյանքի մեջ տեսնենք դխուր երևույթներ, ցավալի դեպքեր, վստահաբար կան այդպիսի դեպքեր եւ առիթներ։ Բայց մենք նաեւ գոչված ենք մեր կյանքի մեջ տեսնելու ներկայություն Աստուծո, որ գուքա իր ամբողջական փառքով դեղ գտնելու մեր կյանքի մեջ եւ մեզ լեցնելու երկնային շնորհներով եւ երկնային բարգեւներով։ Թանգակին հավատացյալ եղբայր եւ քույր, աղոտքի նվիրեք ու կյանքդ, ոչ մեկ բան գրնա լեցնել քո հոգիդ այն մագարտագով եւ այն խորությամբ, որ աղոտքը գլեցնե քո հոգիդ։ Մույս բոլոր խոսակցությունները, մտնոլորտները ժամանակի մեջ, գարչ ժամանակի համար գուքա եւ ուրախություն կպատճառե քեզի, բայց մնայուն ուրախությունը, թեպի հավիտենականություն առաջնորդվող ուրախությունը Հիսուս Քրիստոսին հետ գաբակցության մեջ մտնելն է, հարաբերության մեջ մտնելն է, հաղորդակցության մեջ մտնելն է, որ մենք այդ ճամփան կփռնենք աղոտքի ընդմեջեն։ Երբ գաղոթենք մտածումով, երբ մենք մեր դուներում մեջ ենք, երբ գաղոթենք խոսքով, դարձյալ մեր դուներում մեջ, եկեղեցվում մեջ, երբ ընկերային մտնոլորտի մեջ ենք, նախ կամ ջաշ ուդելը, կամ ջաշեն յետք, փարապանական խոսքեր կբարձրացնենք առասված, եւ մանավանդ երբ մենք գաղոթենք քորձով։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ։ Սիրել կնշանակե դալ, աղոթել կնշանակե բաժին հանել, աղոթել կնշանակե դրամատրելի ըլլալ, եւ մենք հրավիրված ենք մասնավորապար աղոթքի ճամփով դրամատրելի ըլլալու նախ Աստուծո, որ մեր ստեղծիչն է, մեր երկնավոր հայրն է, մեզ գանքուն բահողն է, մեր կյանքի ամենաուժեղ եւ միակ առաջնորդն է, եւ նաեւ դրամատրելի մենք պետք է որ թարնանք բոլոր այն մարդոց, որոնք այս օրերուն գալիք ունին մեր օժանդակության։ Օժանդակություն չի նշանակեր միայն նյութական օժանդակություն, այլ մենք կրնանք ժամանակ դրամատրել մարդոց, օգնելով անոնց։ Մենք կրնանք մեր կյանքի փորձառութենեն, մեր հավատքի փորձառութենեն, մեր աղոթական փորձառութենեն, բաժին հանել մեր հոգևոր եղբայրներուն եւ քույրերուն, որբեսի անոնքալ մեր փորձառությունը ցերծկելով, իրենքալ իրենց կյանքի փորձառությունը ապրին արարիչին հետ։ Երբ մենք բաժին կհանենք գարոդյալին, բնակ մջաշով, քավատ մջուրով, թեղորայք հայթայթելով, ահա այդ ժամանակ մենք աղոթած կլանք ոչ թե միայն մտածումով, ոչ թե միայն խոսքով, այլ նաև գործով։ Ամենաթանկագին բարեկամներ, եկեք բոլորս միասին աղոթենք եւ մտքով, եւ խոսքով ու մասնավորապար գործով Աստուծո փառքին համար։ Ամեն։ Oh.
Հավատով եւ սրբությամբ կածու խորաթի սրբոց անուր Սպասուզով ահի։ Good.
ժամ ոչեր որդին, գամ էր երբեմն որ ժամ ոչեր սուր պոքին, գամ տե հոչեից եղեն, գամ հայր մե, էյու տեն ասել լինել զորդին աստուծո, և գամ էր սուր պոքին, և տե պոպոխելիք են գամ այլ այլելի, զայն վիսի սեն նզով է, գատո են գեև առակելական սուր բեգեղեցի։ Իսկ մեր հարավոր է սուտ, որ առաջ հանդանի գյան, և հիր մականելով սրբո երոր մության, և միասվածության, որ եվ ոտվա, եվ ոտվույ սրբո, այսն եմ միշտ եվ ամիտյանը սավիներից, ամեն։ Եվ եվ ոտվա ոտյանը Հաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանեն։ Այսօր առավոտյան ժամը 11-ին Սուրբ Պատարագ պիտի մատուցանվի Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո մեջ թրմփակ և առանց հավատացյալներու հանդիսաբերությամբ թեմիս պարեխնամ առաջնորդ բարձրաշնոր Տեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի և մասնակցությամբ հոգևորականներու։ Պիտի պատարագե և քարոզե Գլանդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվներեն արժանապատիվ Տեր Արդակ Քահանա Տեմիրճյան։ Արարողությունը ուղագի պիտի սփռվի ասկային առաջնորդարանի թիմադեդրի պաշտոնական էջը։
Կողմնագությամբ կուզենք հայտնել, թե դակնաբալի այս օրերուն մեր հավատացյալներուն իրենց եկեղեցիներուն մոտ լալու հոգեգան անթորությունը բարգևելու նախանցախնդրութեն են մեկնելով Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո մեջ մատուցանված Սուրբ Պատարագի ավարդին մեր բոլոր եկեղեցիներուն մեջ դեր ողորմյայի և հոգեհանգստյան արարողություն պիտի կատարվին, որոնք պիտի սփռվին առցանց դեղվույն եկեղեցիներու թիմադեդրի էջերը։ Առայս կտելատրենք, որ այն հավատացյալները, որոնք դեր ողորմյա կամ հոգեհանգիստ կպապակին խնդրել, իրենց նընչեցյալներու անունները նախորոք փոխանցեն դեղվուն եկեղեցվո գրասենյակ կամ հովիվին հերացայնով կամ ընկերային ցանցի միջոցով։ Անկամը եւս կհիշեցնենք, որ այս արարողությունները դեղի պիտի ունենան առանց հավատացյալներու ներկայության։ Հայոց ցեղասպանության 105 ամյակին արդիվ ուրբաթ 24 ապրիլ 2020-ին Հայոց ցեղասպանության հանձնախումբին գազմագերբությամբ առցանց թրությամբ տեղի ունեցավ 2 ժամ դևողությամբ ոգեգոչման հայդակիրմը, որուն ընթացքին առաջնորդ սրբազանն ու համայքաբեդերը իրենց պատկամը փոխանցեցին։ Իսկ գեսորին ասկային առաջնորդարանի Սուրբ Դրթադ և Սուրբ Աշխեն մադրան մեջ բարեխոսական աղոթք բարձրացվեցավ մեր 1.5 միլիոն սրբատասված նահատակներու հիշադակին նախակահությամբ առաջնորդ սրբազան հոր և մասնակցությամբ հոգևորականաց Թասու անդամներու։ Օրդիալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերմինս ես, Սուրբ Եղիցյան ունքո, Եգեսյար Երիցին գամքով, որպես էլ գինս եվերբի, ըսհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, երդ տող մեզ զվարդիս մեր, որպես էլ մենք տողունք մերոց վարդավանած, երբ մի դանիրս մեր զվորոստություն, այն պրգյազ են չայեն, զիկոյ արկայություն և զորություն և պար կավիդյան սարդինից ամեն Եվ եւս հաղորդյան զրա Ջեսուս ընդագեցույ ողորմյան։ Օրություն եւ փառք, հոր եւ օրդո եւ օգուն սրբով, այն ժամի եւ միշտ հավիտյան Սավիդենից, ամեն։ Bartolomeo Zee,
Ես հրբոց Ագոպյանց երջանի գարակելոց եմ, ես հրբույն Գրիգորի մեր լուսավորչին, ես հրբոց եմ Ագոպամաց վնայրամետին, Մարուկեի ճգնավորին, Մելիդոսի եմ Իսկովոսին, եվ քևորքա եմ վարդանակաճած ուրավարա, Խոսական գարկը ծաղգեբսագի զետեղում գադարվեցավ ասկային առաջնորդարանի շրջապագին մեջ ծեղասպանության 100 ամյագին նվիրված հուշագոթողին թիմաց։ Այժմ ուն գնդրենք առաջնոր սրպազան հորբատկամը հայոց ցեղասպանության 105 ամյագի արդիվ։ Հանուն հոր եւ օրդվո եւ հոգուին սրպո ամեն, օգնե մեզ ի դեր, քո անվանդ փառքին համար փրկե մեզ, սիրելի հայորդիներ, հարուցյալս Քրիստոս իր կյանքի քերակույն իմաստ ու հարացույցը դարձուցած հայ ժողովուրդը թարեր շարունակ այս աղերսը բարձացուց զասված օգնության գանչելով, իր քերհզոր զորության ապավինելով եւ զինք իր կյանքի ուղեցույց ընդրելով, Քրիստոսի ապավինող հայացքը երբեք ամոթով չմնաց, որովհետեւ այսօր գենթանի եւ գենթանարար խոսքը կյանք տվավ հայ ժողովրդին եւ հարուցանեց ծանոնք արհավիրքեն, մահեն եւ բեսպես դժվարություններեն ու դվայդանքներեն, Քրիստոսի հետ հարության հավատքով սպարազինված, հույսով կոդև ընթված, մահվան թեմ գյանքի հաղթության երթով մեր ժողովուրդը ապրեցավ ու ստեղծագործեց, թարերու ընթացքին բազում ավերներ ու հողմեր տեսավ, բազմիցս քերեզման իջավ, բայց Քրիստոսի հարության օրինակով վեր հառնեցավ, հավատալով իր հոգու մեջ արգայծող լույսին ու հույսին, իր փրկության, վերածնունդին և վերագանքտումին։ Մեր ժողովուրդը միշտ ավես հավատաց եւ իր պատմությամբ ու իր թողած ժառանգությամբ վկայեց, որ հարուցյալ է Քրիստոս եւ հարուցյալ է Քրիստոսին հավատացողը։ Ահա այս հավատքով վերաբերեցանք մեր պատմության ամենամեծ ողբերգությունը մեր ժողովրդի ցեղասպանությունը։ 1895-ին մինչեւ 1915 եվանգի անդին իր խղճին սև վարակույր քաշած սևամաց խուժանը թուրքը Պետական ծրագրումը որոշած էր փնաչնչել խաղաղակյաց լուսապատ ժողովուրդն Հայոց, որ ոչ մեկ ազգի կամ ժողովրդի չարիք էր ասուցած, այլ ինձ նվիրած էր հավատքի,
աղոտքի արդյունաբերող ու ստեղծագործ աշխատանքի եւ մարդկային քաղաքագրթության սադարող ազնիվ ջիքի ու բտղավետ երկունքի զոհաբերվեցան ու չարթվեցան ավելի քան 1.5 միլիոն հայորդիկ ողջագիզվելով քանգերու փշրվելով խոխխողվելով չրամին ըլլալով ու բարձունքներ կհավիճելով աբերվեցան հայ միտքին ու հանճարին բազմաթարյան ստեղծագործությունները Քանթվեցան հայ ավատքին ու մշակույթին փոցավար օջախները, հայոց անհամար հոյագերտ վանքերն ու բազմահարուստ մատենաթարանները, հրթեհվեցան մեր աղոթքի երկնախորան դաջարները, հայ եկեղեցիները, փճացվեցան հայ քրդինքին ձիլն ու ծաղիկը միանգամայն, Օսմանյան Թուրքիո իտահադական կառավարության վարիչները 1915-ին սկսյալ եւ դարիներու վրա երկարող իրենց ոչիրներով քերազանցեցին Սուլտան Համիդի ու այլ թաչաբեդերու հայաչինջ բարգակիցը անոն քաղտնորեն ծրագրեցին ու պետական վարչամեքենային բոլոր միջոցներով իրականացուցին 20-րդ դարու առաջին ցեղասպանությունը որ հետագային օրինակ ծառայեց ցեղասպանական այլ առարկներու Թալիատներն ու Ջեմալ Փաշաները որոշած էին վերջնականապես լուծել հայկական հարցը ու լավակույն բարակային միայն մեկ հայ բահելի պրև թանգարանային նմուշ։ Այս ահավոր ծրագրին համար անոնք գիտեին միայն մեկ միջոց՝ զանգվածային չարթերն ու հայության արդակսուն ու բնաճնչումը իր բավենական հողերեմ։ Փորձեցին, բայց հաջողեցան ոչ երբեք։ Մեծիդան Անգիլիգյո Քարեկին երկրորդ կաթողիկոս քեղեց կորեն գփնութակրե հայ ու հողին հետ կապվածությունը ասելով. Հողն ար սիրդունի, եթե սիրդունինք այդ սրդին դրոպը սկալու, հողն ալ գյանք ունի, եթե շունչ ունինք այդ գյանքին շունչը սկալու, գրագը գրցավ այրել թաշտին խոդը, ծորենին ծողունն ու հասկը, ձարին ջյուղն ու բդուղը, դունին քերանն ու ցեղունը, հարվածը գրցավ քանթել բադն ու սյունը, խորդագել քանթակն ու խաչկարը, բայց ոչ գրագը եւ ոչ ալ հարվածը գրցան իջնել մինչև հողին ու քարին սիրդը, ուր գպապախեր հայուն սիրդը։ Այո, այդ սիրդին դերը նույն ինքն սրդոտ հայ ժողովուրդն է, անոր քաղտի ճամփան միայն ինք գիտե, որովհետև հոն թրած է իր սիրդը և ցանած իր գյանքը, որովհետև հոն է իր քանցը, իր հավատն ու ողջ պատմությունը։ Սիրելիներ, հայությունը ինձ ինք նվաճած ազգ է, հազարամյակներ շարունակ դոգալու և ապրելու անոր ներուժը փորձության ենթարկված է Եվ քաղաքագրթության ամենեն բարձր իրակորձումներ ուշ թեմարան է, մարդկության փարոս ու ազգային ազատագրական պայքարի ուսմունք է, վգա մայիս 28-ի հաստատված Հայաստանի առաջին անկախ հանրապետությունը, վգա արցախյան խոյանքն ու նորանկախ մեր չքնաղ հայրենիքը, ահա թե ինչու հայերուս համար ապրիլ 24-ը սովորական օր մը չէ, այլ մեր կյանքի յուրաքանչյուր օրվան մեր զգացումներուն ու մտածումներուն, Այլ խոսքով մեր քոյության այդ ցերդորեն շահախված հուշ է, հուշարար ոգի ու դեսիլ, մեր սուրբ նահատակներով բարեխոսության ապավինած, մեր հավատարմության եւ ուխտի վերանորոգման օրն է ապրիլ 24-ը, իսկ հավատարմության նախապայմանն ու քրավականը միշտ հիշելն է, անցյալը հիշեցնելն է, ապագայա դեսիլ խոյանքով եւ արդարության դեսիլքով հարաճ երթալն է, սակայն չի փավեր միայն հիշել եւ հիշեցնել, Այլ անհրաժեշտ է զայն մեր գյանքով ու քորձով թարգմանել պայքարի, ի խնդիր մեր սուրբ նահատակներով սրբազան գդագի գենսակորձման և արդար բանչադիրության իրագարանցման և հատուցման։ Եկեք այսօր դարձյալ ուխտենք մեր 1.5 միլիոն անմեղ սուրբ հերուշադակով արգայից, գարչած մնալ մեր հայրոր հավատքին ու ավանդին և հավատարմությամբ հարադևել ի խնդիր մեր քոյության ամրացման, մեր ինքնության անաղարտ պահպանման և հատկապես պայքարին մեր բռնապարված իրավունքներու վերադիրացման և հատուցման իշինություն և ի փառքավաճում մեր ազգին ու հայրենիքին արդ մեր 1.5 միլիոն սուրբ հերու բարեխոսությամբ աղոթենք արփացյալն Աստված, որան ամբողջովին վերացնե կորոնաժայռի այս համաճարակը, իր հովանին ամբագասն է յուրաքանչյուր հայ օջախի վրայեմ, համբերություն ու խաղաղություն բարգևե համայն աշխարհին, մեր ազգ առաջնորդե հավատքի և ինքնության ամրապնդումով, սիրով ու ամերաշխությամբ։ Սիրելի հայրենիներ, մեր ժողովուրդ իր պատմության ընթացքին միշտ ապավինած է տիրոջ և զինք օգնության կանչած։ Եկեք, ինչպես անցյալին, նաև այսօր, Աստուծո մեզի տված շնորհքները հավատքով և քորձով արդարադրելով հանդերձ, ապավինինք իր օգնության,
իրանուն փարավորենք եւ անգամ եւս Թամոսի փարերով ասենք օգնե մեզի դեր քո անվանդ փարքին համար փրկեմես փյուր օրհնություն սուրբ նահատակացի շատագին հավերժություն եւ հարադեւություն հայասքին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Սիրելիներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներու գողմե ձրակրված և 10 դարին անգամ մգադարվող մարդահամարը դագավին ընթացքի մեջ է։ Առայս, մեր հայդակրի հաջորդ պաժինով մեր հավադացյալ ժողովուրդին գպոխանցենք հայտադի գողմե բադրաստված դեսերիզմը, ուր ծուցմունքներ գդրվին մարդահամարի թերթիգը ճիշտ ձևով ամբողջացնելու մասին։ Գոչ կուղենք նաև, որ բոլորս մասնակցինք մարտահամարին, որբեսի գարելի ըլլա հայ համայնքի ճիշտ թվական պատկերը արդահայտել, ինչպես նաև այնուհետև օգտվել հատկացումները, որոնք դրամատրելի պիտի ըլլան հիմնվելով թվական մեր պատկերին վրա։ Բարի գալուստ 2020 մարտահամար։ Այս հայերեն տեսահոլովակը ձեզ կծանոթացնի 2020 մարտահամարին։ Հակիր կներկայացնի առցանց հարցաթերթիկը և կոգնի պատասխանել անգլերեն հարցերին։ 2020 մարդահամարը Միացյալ Նահանգներում ապրող բոլոր անձանց հաշվառումն է։ Այս մարդահամարը պահանջվում է ԱՄՆ սահմանադրությամբ և տեղի է ունենում ամեն 10 տարին մեկ։ 2020 մարդահամարը շատ կարևոր է։ Ձեր պատասխանները կօգնեն որոշել տեղերի քանակը, որ յուրաքանչյուր նահանգ ունի կոնգրեսում, Եվ որոշել, թե որ համայնքներն են ամեն տարի ֆինանսավորվելու 675 միլիարդ դոլարը գերազանցող դաշնային միջոցներից։ 2020 մարտահամարը շատ դյուրին է։ Այս հարցերին պատասխանելու համար ձեզնից կպահանջվի 10 րոպե։ Դու կարող եք պատասխանել առցանց համակարգչով, պլանշետով կամ բջջային հեռախոսով օրը 24 ժամ։ Դուք նաև կարող եք պատասխանել հեռախոսով կամ օգտագործել թղթային հարցաթերթիկը։ Եթե դուք պատասխանում եք, մեզ անհրաժեշտ չէ ուղարկել մարտահամարի բյուրոյից հարցազրույց վարող ձեզ այցելելու համար։ Հարցազրույց վարողը թերևս կարող է այցելել ձեզ, եթե ուշ պատասխանեք, եթե մենք լրացուցիչ հարցեր ունենանք կամ այլ հարցումների համար։ Ձեր տեղեկությունների գաղտնիությունը երաշխավորված է։ Ձեր կողմից տրամադրված պատասխանները պաշտպանված են դաշնային օրենքներով։ Ձեր կողմից տրամադրված պատասխանները կարող են օգտագործվել միայն վիճակագրական նպատակներով և չեն կարող որևէ կառավարական մարմնի կամ դատարանի կողմից օգտագործվել ձեր դեմ։ Հիմա արագ շրջայց կանենք ինտերնետ հարցաթերթիկով։ Ավելի ուշ տեսահոլովակում կներկայացվի հրահանգների հաջորդական քայլերը։ Երբ դուք այցելում եք my2020census.gov, դուք մուտք կգործեք օգտագործելով մարդահամարի իդենտիֆիկացումը կամ Census ID-ն այն նյութերից, որոնք ձեզ ուղարկվել են փոստով կամ թողնվել են ձեր տան դռան մոտ։ Մենք ձեզ խնդրում ենք հաստատել ձեր հասցեն, դրամադրել ձեր անունը և հեռախոսը համարը։ Հետո խնդրում ենք հաշվել, թե քանի անձ է 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ ապրել կամ մնացել այս հասցեում։ Եվ նշեք յուրաքանչյուր մարդու անունը, ով ապրում է կամ մնում է ձեր հասցեում։ Մենք ձեզ նաև կհիշեցնենք ներառել մարդկանց, որոնց դուք մոռացել եք նշել։ Մենք կհարցնենք, արդյոք տունը պատկանում է ձեզ, թե վարձակալվում է։ Եվ ով է սեփականատերը կամ վարձակալողը։ Մենք կհարցնենք յուրաքանչյուր անձի, սեռը, ծննդյան թիվը և տարիքը, իսպանիկ, լատինո կամ իսպանական ծագումը և ռասան։ Եթե այդ հասցեում կան մեկից ավելի անձ, մենք կհարցնենք, թե նրանք ինչ կապ ունեն տան վարձակալի հետ։ Վերջում մենք կհարցնենք, արդյոք որևէ մեկը երբեմն ապրել է այլ հասցեում։ Եթե պատրաստ եք սկսել, այժմ գնացեք my2020census.gov։ Առցանց հարցաթերթիկը հասանելի է անգլերեն և 12 ոչ անգլերեն լեզուներով։ Լեզուն ընտրելու համար սեղմեք երկրագնդի պատկերով կոճակը և ընտրեք լեզուն կամ ընտրեք լեզուն էկրանի ներքևում։ Մի անհանգստացեք, եթե փնտրվող լեզուն չկա ցուցակում։ Այս տեսահոլովակը ձեզ կտրամադրի գործողությունների հաջորդական քայլերը։ Շարունակեք հետևել։ Դուք պետք է լրացնեք 2020 մարտահամարը մեկ մուտքի ընթացքում։ Եթե ընդհատում եք, ստիպված եք սկսել նորից։ Սկսելու համար ընտրեք Start Questioner-ը։
Նախ ներմուծեք ձեր 12 նշից բաղկացած մարդահամարի իդենտիֆիկացումը կամ census ID-ն։ Ձեր մարդահամարի իդենտիֆիկացումը կամ census ID-ն այն նյութերում է, որոնք ձեզ ուղարկել են փոստով կամ թողնվել են ձեր տան դրան մոտ։ Եթե չունեք մարդահամարի իդենտիֆիկացում կամ census ID, ընտրեք մուտքի կոճակի տակ գտնվող հղումը եւ պատասխանեք ձեր հասցեին վերաբերող մի քանի լրացուցիչ հարցերին։ Դուք դեռ կարող եք պատասխանել։ Հետո հաստատեք, որ լրացնում եք 2020 մարդահամարի հարցաթերթիկը նշված հասցեով։ Ընտրեք «Ես, այո» պատասխանի համար կամ «No, ոչ» պատասխանի համար։ Եթե դուք մնում եք այս հասցեում ապրիլի 1-ի դրությամբ, ընտրեք «Այո»-ն, այլապես ընտրեք «Ոչ»-ը։ Next կոճակը ձեզ կտեղափոխի առաջ եւ Previous կոճակը կտեղափոխի ձեզ ետ։ Մի օգտագործեք առաջ կամ ետ կոճակները ձեր բրաուզերում, այլապես ստիպված կլինեք նորից սկսել։ Հետո մուտքագրեք ձեր անունը եւ հեռախոսի համարը։ Մուտքագրեք ձեր անունը անգլերեն տառերով։ Երբեմն հնարավոր է ձեր էկրանին հայտնվի հաղորդագրություն, որը ձեզնից կպահանջի ստուգել ձեր պատասխանը կամ մուտքագրել լրացուցիչ տեղեկատվություն։ Ստուգեք մուտքագրվածը մինչ Next կոճակը ընտրելը։ Մուտքագրեք այն մարդկանց քանակը, ձեզ ներառյալ, ովքեր ապրում են կամ մնում են այս հասցեում 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ։ Սեղմեք ընդգծված կապույտ գույնի հղումը, որը կօգնի պատասխանել հարցերին։ Համոզվեք, որ դուք հաշվառել եք մարդկանց այնտեղ, որտեղ նրանք սովորաբար ապրում կամ քնում են։ Եթե որևէ մեկը չունի մշտական բնակավայր, հաշվառեք նրանց այնտեղ, որտեղ նրանք կմնան ապրիլի 1-ի դրությամբ։ Ներառեք մանկահասակներին եւ բոլոր տարիքի երեխաներին, մոտ կամ ընդլայնված ընտանիքի անդամներին, մարդկանց, որոնք ձեզ բարեկամ չեն, եւ մարդկանց, որոնք մնում են այստեղ, չունենալով բնակության մշտական վայր։ Մի ներառեք այն անձանց, որոնք այս հասցեում չեն ապրում, տարվա գերակշիռ ժամանակահատվածում, ինչպիսիք են քոլեջի ուսանողները, զինված ուժերի անձնակազմը, ծերանոցում, հոգեբուժարանում, կալանատանը, բանտում, կալանավայրում եւ այլ վայրերում գտնվող մարդիկ կամ այն այցելուները, որոնք սովորաբար ապրում կամ քնում են այլ վայրերում։ Այս մարդիկ կհաշվառվեն այլ կերպ։ Հետո նշեք յուրաքանչյուր մարդու անունը, ով ապրում կամ մնում է այս հասցեում։ Ավելի շատ մարդկանց ավելացնելու համար ընտրեք հետևյալ կոճակը. Add another person։ Մենք չենք ուզում բաց թողնել մարդկանց, ովքեր մնում են այս հասցեում ապրիլի 1-ի դրությամբ։ Եթե մոռացել եք ներառել որևէ մեկին, ով մնում է այստեղ, ընտրեք «Ես»-ը եւ մուտքագրեք այդ անունները։ Այլապես ընտրեք «No»։ Այժմ դուք պատրաստ եք այս հասցեում գտնվող տան մասին 2 հաջորդ հարցերին պատասխանելու համար։ Ապրիլի 1-ի դրությամբ արդյոք այս հասցեում գտնվող տունը, բնակարանը կամ շարժական տունը պատկանելու է ձեզ, թե այս ընտանիքի մեկ այլ անդամի հիպոթեքով կամ վարկով ներառյալ անշարժ գույքի կապիտալի վարկը։ Պատկանելու է ձեզ, թե այս ընտանիքի մեկ այլ անդամի ծանրաբեռնված չլինելով պարտավորությունները, առանց հիպոթեքի կամ վարկի։ Վարձակալվելու է կամ օգտագործվելու է առանց վարձ վճարելու։ Հետո ընտրեք սեփականատերերի կամ տան, բնակարանի կամ շարժական տան վարձակալների անունները։ Հաջորդիվ մենք հարցնում ենք ավելի վաղ նշված յուրաքանչյուր անձի մասին։ Նախ հարցնում ենք, արդյոք անձը արական սեռի է, թե իգական։ Մենք նաև խնդրում ենք ձեզ մուտքագրել այս մարդու ծննդյան ամիսը, օրը եւ տարի։ Համոզվեք, արդյոք նշված տարիքը ճիշտ է 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ։ Հաջորդիվ հարցնում ենք հիսպանիկ ցակման եւ ռասայի մասին։ Խնդրում ենք պատասխանել այս 2 հարցերին եւ հաջորդ հարցին։ Նշեք արդյոք այս մարդը ունի հիսպանիկ, լատինո կամ իսպանական ցագում, մեքսիկացի, մեքսիկացի-ամերիկացի կամ չիկանո, պուերտորիկացի, կուբացի կամ այլ հիսպանիկ, լատինո կամ իսպանական ցագում ունի։ Եթե ընտրել եք վերջին պատասխանը, մուտքագրեք ավելի շատ մանրամասներ ներքևի վանդակում։ Հաջորդիվ հարցնում ենք ռասայի մասին։ Ընտրեք 1 կամ ավելի վանդակներ նշումների համար։ Սպիտակամորթ, սևամորթ կամ աֆրոամերիկացի, ամերիկացի, հնդկացի կամ ալյասկայի բնիկ, չինացի, ֆիլիպինցի, ասիացի, հնդիկ, վիետնամցի, կորեացի, ճապոնացի,
ասիացի այլ, բնիկ հավայացի, ծամոացի, չամարո, այլ խաղաղովկյանուսի կղզիներից մեկի բնակիչ, կամ որևէ այլ ռասա։ Մուտքագրեք մանրամասն ծագումները նմանատիպ վանդակներում։ Վերացուցիչ մարդիկ նաև կտեսնեն այս հարցը. Ինչ կապ ունի այս մարդը տան վարձակալի հետ։ Ընտրեք հակառակ սեռի ամուսին, կին կամ ամուսնական զուգընկեր, հակառակ սեռի չամուսնացած զուգընկեր, նույնասեռ ամուսին, կին կամ ամուսնական զուգընկեր, նույնասեռ չամուսնացած զուգընկեր, կենսաբանական որդի կամ դուստր, որդեգրված որդի կամ դուստր, խորթ որդի կամ դուստր, քույր կամ եղբայր, հայր կամ մայր, հոր, ամուսնու կամ կնոջ ծնող, հեսա կամ հարս, այլ բարեկամ, սենյակակից կամ տնակից կամ roommate or housemate, խնամատար երեխա կամ foster child կամ այլ ոչ բարեկամ։ Մենք գրեթե ավարտել ենք։ Որոշ մարդիկ ապրում կամ մնում են մեկից ավելի վայրերում և մեզ անհրաժեշտ է համոզվել, որ յուրաքանչյուրը հաշվառվել է մեկ անգամ։ Մուտքագրեք այն անձի անունը, ով սովորաբար ապրում կամ մնում է այլ վայրում։ Այլապես ընտրեք «None of the above» կոճակը։ Եթե անձը իսկապես սովորաբար ապրում կամ մնում է այլ վայրում, ընտրեք պատճառներից հետևյալները. լինելու համար ծնողների, պապի և տատի կամ այլ մարդու հետ, քոլեջ հաճախելու համար, ռազմական նշանակման վայրում լինելու համար, աշխատավայրին կամ բիզնեսին մոտ լինելու համար, ծերանոցում կամ խմբային տանը, կալանատանը կամ բանտում, սեզոնային կամ երկրորդական բնակավայրում կամ այլ պատճառով։ Գերազանց աշխատանք։ Հիմա դուք պատրաստ եք ուղարկել ձեր պատասխանները։ Ընտրեք Submit Questioner 2020 մարդահամարը լրացնելու համար։ Դուք կտեսնեք տեղեկատվության հաստատման էջը ձեր հասցեով և այսօրվա ամսաթվով։ Այդքանը։ Դուք առցանց ավարտեցիք լրացնել 2020 մարդահամարը։ Շնորհակալություն։ Այժմ կարող եք փակել կայքի բրաուզերը։ Այս տեսահոլովակը կամ այլ լեզուներով նմանատիպ տեսահոլովակները տարածելու համար այցելեք 2020census.gov/tech-languages. Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք Պետրոս Արաքյալի ընդհանրական առաջին նամակի առաջին գլուխի 3-րդ և 4-րդ համարներով։ Օրդնյալ է Աստված, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր արադ ողորմությամբ մեզ վերստին ծնավ, որբեսի Հիսուս Քրիստոս մերնելեն հարություն առնելովը ունենանք այն գենթանի հույսը, թե պիտի ժառանգենք անգեղծ, անարադ և անթարամ կյանքը, որ երկինքի մեջ պահված է մեզի համար։ Բոլորիդ կմաղթենք ապահով, առողջ, անվտանգ շաբաթը։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։